Ուզում ես երջանիկ լինել երջանկացրու, հորդորում է բարության տնակի կարգախոսը։ Պատերազմի ժամանակ ու դրանից հետո շատերին ծանոթ կամավորների այս շտաբը աշխատանքի ծավալները փոքրացրել է, սկզբունքը թողել նույնը։ Հաստատ կա մեկը, ով հենց քո օգնության կարիք ունի։ Ով ինչով կարող է օժանդակել, հագուստով, բացի ֆինանսներից, հագուստով, սնունդով, նրանք բերում են, տալիս են, մենք դա ընդունում ենք եւ հնարավորինս բաժանում ենք կարիքավորներին։ Ամիսներ առաջ, եթե շահառուների մեծ մասն արցախցի էր, հիմա առավելապես սոցիալապես անապահով հայաստանյան ընտանիքներն են։ Որ օգնությունն աննկատ տեղ հասնի, մեկ ամիս առաջ ծառերին հեփի բեգեր են փակցրել։ Հագուստն ու կոշիկը դրանց մեջ են դնում, ով կարիք ունի, վերցնում է։ Կեսօրն անց պարկերի մեծ մասն արդեն դատարկ էր։ Պարկը դատարկ երկար չի մնա, արևատան սոցցանցային հայտարարությամբ, թե առանց դրա մարդիկ ով ինչ կարող է բերում են։ Միակ պայմանը, որ օգտագործված իրերը լավ վիճակում լինեն։ Ինչ իրեր եք վերել կարա՞ք ասել։ Մանկական հագուստ։ Ձեր ընտանիքի հագուստներից է։ Չէ, գնել ենք ուղարկելու։ Օգնություն բերելու համար բարության տնակ կարելի է այցելել Կիրակիից բացի ամեն օր առավոտյան ժամը 10-ից մինչև երեկոյան 6-ը։ Օգնություն ստացողները հատկապես մարզերից նախապես են ճշտում, որ ապրանքի դեպքում երբ մոտենալ։ Զանգահարում են, տարիք ու տվյալներ են փոխանցում, մենք փորձում ենք ըստ դրա հավաքագրել, եթե հնարավորություն ունենում են իրենք անձամբ մոտենալու, իրենք են մոտենում, եթե չէ մենք ենք նաև ուղարկում։ Ով է իրենց երջանկացրել արցախցի բազմազավակ այս ընտանիքները կիմանան հագուստի հետ դրված բացիկից։ Ջիվանը, Մանեն, Էլենը հերթով ստացան իրենց չափսի իրերով նախապես պատրաստված տոպրակները։ 4 տարեկան ես դու, կարաս բռնես։ Նվերն ինչ էլ լինի, սոցիալական մի հոգս կթեթևացնի, վստահ է մոտ 5 ամիս առաջ ուրիշ կյանքով Հարազատ Քաշաթաղի Գանձայում ապրող գյուղապետի կին ու դպրոցի տնորեն Հերմինեն 7 երեխայի հետ այժմ Երևանում բնակվում է պետության հատկացրած կացարանում։ Մեծը 16 տարեկան, փոքրը 4 տարեկան, 7 երեխային մեկը տաննամ, 6-ը դպրոցական են։ Հաճախում են դպրոց, քիչ-քիչ հաղթահարում ենք դժվարությունները, թե հոգեբանական, թե մնացած դժվարությունները հաղթահարում ենք։ Բարության տնակնի դեպ հասցրել է փոխել նաև Կոմայգու միջավայրը, հրթիռը նույնպես տարածքում Be Happy նախաձեռնությամբ է կանգնեցվել։ Երեխաների համար ամանորին տոնածառի փոխարեն այն դեռ լիցքավորում են բարեկորցություն անողների երազանքի երկտողերով, հսկիչը արջուկն է։ Հերմինե Բաղդասարյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։